Արփիմեդիան եւ Երևան Star Production-ը ներկայացնում են։ Դե ասա, շոու որտեղ յուրն իրեն զգում է մաքսիմալ դիսկոմֆորտ։ Դե ինչ, շոուն սկսված է։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ եւ հանդիսատես։ Նուր TV-ում մեկնարկում է նոր Թարմ ժամանցային հաղորդումը, որը կոչվում է «Դե ասա»։ Մեսի պապ, մեսի։ Հաղորդում, որտեղ խոսելու ենք հայկական ֆիլմերից, երգերից, երաժշտություններից եւ հաստատելու ենք եւ հերկելու ենք փաստեր։ Եվ այսօրվա իմ առաջին հյուրն է բլոգեր, դեղագործ, ինչ որ մեկի քույր, Նինա Ցիտանյանը։ Համեցիր, նստիր։ Ոյ, լավ ես։ Պատմիր, ինչպես ես։ Լավ եմ, դու։ Դե ասա, ինչպես ես։ Լավ եմ, դու ինչպես ես, Վահագ ջան։ Լավ, ինչ նորություններով կկիսվես մեզ հետ։ Ես իմ հղի եմ։ Ու ինչից։ Ուղղակի հղի եմ։ Կատակեյան հղից է։ Так, երևի քեզ հետաքրքրում է, թե սա ինչ է։ Ասեմ, որ Սա մեր ռեժիսորի եղբայրն է, դե որոշել են, որ պետքա կադրում լինի, նու Որոշել են, որ պետքա կադրում լինի, քանի որ դե խոս Հայաստան ենք խոսում։ Պետքա լինի կադրում ցանոթով, տենց եկե նստելա։ Ես պետքա չհամաձայնվեի երբ եթե։ Ես գիտեմ, բայց հուսամ քեզ չի նեղացնի։ Ես արդեն սովորել եմ։ Իստով ուղղակի պետքա համբերենք։ Okay. Համբերենք, okay. Կպատմես ինչ-որ նորություն ես, դա հեղին հասկացան, որ հղի ես, էլ ինչ ես։ Իրականում կատակի, արում ասում։ Ուո! Նոր նկատեց։ Okay. Ինքը, հա, շատ ուշ ա իրա մոտ ամեն ինչ։ Ապելսին տամ ուտի։ Ու գլխին։ Էն ինչա, գնաց, հա, ինչ էիր ասում, հագց։ Ես աթորը շատ ա շորժում։ Հետ ում ես ասում։ Ինչ է մարդ կան։ Ես կեզ ասեմ, որ կեզ մաքսիմալ անհարմար պետք ազգաս, հետ տենց հա, մեր հաղորդման ֆորմատը, այնպես որ դու էլ համբերի։ Կեզ ասեմ, ամեն անգամ ինքը ռեժիսոր բառը լսելուց հետո ծափանում։ Մաքսիմալ անադեկվատ։ Ես անում։ Ես գիտեի մենակ ստեղ Բագրատն է անադեկվատ։ Չէր կարում կուլ տար, մոռացել էր ոնց է աշխատում։ Չէր կարում սերպում, հա։ Նախսը ապրես Բագրատը։ Կեզ մաքսիմալ կոմֆորտ պետք, կոմֆորտ պետք ազգաս։ Շատ կոմֆորտ եմ զգում։ Կոմֆորտ ես զգում։ Կոմֆորտ պլյուս։ Էլի ուզում ես խմես։ Ոչ ես հասկացել, այդ գործողությունը չի լինում, չի ստացվում կոմոտ, մի արա։ Հա, ճիշտ է, ես միշտ Ես միշտ ուրիշ ձև եմ խմում ջուրը, տրուբիչկա եմ խմում, որտեղ մի կլման ակտս խախտված է։ Լավ, իսկ եթե լուրջ չգիտեմ ինչ է, լուրջ, ասա ինչ որ նորություններ, բան։ Կարամ ես մի հատ բան ասեմ։ Մի հատ բան ասեմ, ասեմ, իրականում շլուխ էի անում, որ հղի եմ, տենց ասեցի, տենց ինտրիգայով սկսեմ, էլի հավատալը։ Տենց չես ցրելու այս փաստը, ուղղակի ասա, ումից ես հղի։ Չէ, ուղղակի, վա, ամուսնացած չեմ, որ հղի լինե։ Դե 21-րդ դար ենք խոսում։ Չէ, չէ, ես ավանդապաշտ աղջիկ եմ ու կատակեի անում, տենց մի անգամից ասեցի ինտրիգով գամ, բայց դե չստացվեց հումորս, չխնդրի։ Չես Տեյլերի գրե հատուկ, որ մտնեի հաղորդման հյուր, ասեի հղի եմ, բայց այնը չաշխատեց։ Ո՞նց չաշխատեց, ու աշխատեց, բոլորը հավատում։ Մի հատ խնդրեմ, կգնահատեք իմ ոթասները։ Հա, մաքսիմալ անադեկվատ մարդ, ցույց տվեք։ Չէ, շնորհակալություն, այսքան է ուզում։ Դրա համար եմ եկել հաղորդմանը։ Այն մեկը ուղղակի կեղտոտ էր։ Հա, չէ, այն մեկի թայը պրոստը գողացել եմ ուրիշից։ Տենց տարբեր մարդկանցից գողացել եմ, հակել եմ, այդ դրա համար է ասում։ Լավ, եկեք երևի անցնենք Նինա ջան առաջին փուլին, համաձայն ես։ Համաձայն եք, թե։ Համաձայն եք, անցնենք առաջին փուլին։
Arachin pul. Arachin pul. Gushakir angushakelin. Yuri nerkayastum enk filmits hatvasner yev talis enk ankankhateseli hartser. Chish patasxani depkum yura stanume miavor, sxali depkum miavor stanume hagortavare. De yes eli ani figasi be ara. Tak, arachin vidjom kenats. Are vakhpor tgha. Բարև ձեզ, Գարի Կարմենակրիչ։ Բարև ու բարի գալուստ, Տիգրան ջան։ Ձեզ պապանա զանգել։ Հարց. Քանի անվտանգության աշխատակից կար կադրում մխելենք։ Ես դաժե մտածեմ, որ կինոն է, բանն է, ով է ուզում դառնալ միլիոնատերն է։ Դե մեզ չի հետաքրքրում, դու հարցին պատասխանի։ Okay, ես ասեմ, 1-2, ես ահա որ լավ տեսողական հիշողություն ունեմ։ Այդ վիզուալն է։ Դե զրիցիլսկի։ Հա, okay. Okay. 1-2-3 Այստեղ մի րոպե, մի հատ հիմա հաշվարկ եմ անում։ Իրանք ինչ ավտով են, բանա, Գելեն Վագեն։ Ինձ ինչ ես արսում, ես չեմ օգնելու։ Գելեն Վագենի այսքան է իր դեմը։ Այսքան է իր դեմը։ Գելեն Վագենի։ Գելեն Վագեն ավտով։ Որ ասում են Գելիկը, Գելիկը։ Նու հայերը ո՞նց է Գելիկը։ Խամեր, չի՞ այդ որնա։ Յաշի։ Յաշի գաբրես, Յաշիկը։ Յաշիկի դեմը 1, 2, 3, 4, 5, 6, 6 հատ։ Բայց վերջական պատասխանը։ Չէ, ասեմ խիչը, որովհետև դժվար 6 հատ Յաշիկի փող ունենային կինոյի համար։ 4 հատ, չէ, 5 հատ։ 6 հատ չունեին, 5 հատ ունեին։ 5 հատ ունեին։ 100% նայ։ 5 հատ անվտանգության աշխատակից։ Երեխեք, դրանց ված չիմադան էր այդ տղու մոտ, ինքը հարուստի դեր է խաղում, բայց շատ ված չիմադանով էր, այսպես դժվար այդքան Յաշիկի փող ունենային, դրա համար 5 հատ։ Վստահ։ Հաստատ։ Վստահ օրեն։ Նայ։ Ուրեմն հաստատ։ Ես նամ եմ պատասխանը կա։ Դասը։ Ասում եմ։ Հա։ Սխալ է։ Ինչքան։ 7 հատ։ Լույս։ Ո՞նց էի, այո։ Ո՞նց է, մի հատ հետ տվեք։ Բարև աղբոր տղա։ Ես դու 4, ի՞նչ ես խոսում։ 4 չէ, 7։ Դե ճիշտ էի ասում։ 7 հոգի ամի շատ։ 7 հոգի։ 4-ը, 1, 2, 3, 4։ Պրիչոն կեսը Յաշիկ չէ։ Դու չես ուզում այն մարդ, այն իրանց մարդ չես համարում։ Իրանք դու կավտա, իրանք դու կավտաների հետ չեիք։ Մարդկանց հետ է, ես ես կարժամ ավտա։ Ինչ օմոթ է։ Առաջական յուրին փոխենք։ Քանի արիջինա արծնա։ Ուրեմն քնները ես ասեմ ավտագության, ես որ ավտագություն լսեցի, իմոտ ավտագությունը ասոցացվում է ավտոմեքենաների հետ։ Այդպես խոսում չեմ ասի, չորոն դերան քեսնա, ինչ ես փոխում։ Տատիկիս։ Ինչ ես մտածում դեմ ապա։ Տատիկիս հոգին դե կանգնած է իր հետ խոսում չես ասում։ Շատ անհասկանալի զրույց։ Յոթ հոգի։ Ես սխալ եմ արծա հասկացել։ Հա, ես էլ։ Այնպես որ յոթ հոգի եւ դու պարտվել ես, եկեք ծափարենք։ Ես ուրախանանք եմ փաստով, որ Նինա Տիտանյանը պարտվել է մեկ միավոր օգուտ ինձ։ Գնես, իսկ որ պարտվում եմ ի՞նչ անինում։ Վերջում կորոշվի։ Օ, օքեյ։ Ես ասեմ իմիջիալոս որոշողը մենք չենք, այլ մեր արգելի ռեժիսորի եղբայրը։ Երկրորդ վիդեոն։ Բարև։ Բարև։ Հիշում եք ինձ։ Արևիկ, իմ սիրած անունն է, ես չէի կարող ձեզ մոռանալ։ Հիմա դուք զբաղված եք։ Ինչ, ինչ օդաշնչում։ Ուշադրություն հարց։ Ինչ ես ագրեսիվ։ Ուշադրություն հարց։ Արդյոք կար կադրում Նիվա Մակնիշի մեքենա։ Բռնել ենք երկու միավորը գնաց։ Ես նայեք, իմը դաչիկա Նիվաների հանդեպ։ Ու մեկի ամորտիզատորները հանած Լադաների։ Ես հենց տենում եմ իրանց, ուզում եմ պարեմ։ Հիմա իմ մոտ այդ դաչիկը չաշխատեց։ 2-1 է պրծնում։ Խաղը։ Դեռ էս առնում։ Դեռ էս առնում, հաղորդում եմ։ Եթերա գնում, ի՞նչ ես անում։ Ի՞նչ ես անում։ Ֆուտբոլ։ Ֆուտբոլ միացրու։ Միացրու ֆուտբոլ։ Չէ, չէ։ Ֆուտբոլ։ Բասկետբոլ։ Պրոստա աններ էս տալի, ոչ։ Կանանես Նինա ջան, դե դու ես շատ հարգելի հյուր, չոր անհասկանալի բաներ անում։ Օքեյ ա։ Իմ համար ավելի չոքես դու քան ինքը։ Հիմա հարցը, կար մի Նիվա Մագնիշի ավտոմեքենա կադրում։ Ասում եմ, մոտ դաչիկ կա, ես որ Նիվա ավտոյի մեքենա եմ տենում։ Օպար, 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 օպար։ Նիվա ավտո։ Ես ակամայից ուզում եմ պարեմ։ Ստե չուզեցա պարեմ, նա ցոր չկար։ Ասում եմ, երկու պուլտ ունես։ Մենք
Դեր է սարնում։ Արա ֆուտբոլ։ Վերջում կրվում է Գալաթասարը։ Ապա երկում է կրվում են, լուրջ եմ ասում քեզ։ Ատքու դես նայիշ։ Ինքն է խաղում, մի հավարատար է։ Իմ թիմն է, թողել եմ եկել եմ։ Էքստրասենս։ Ժամը եմ սպորտիվով։ Մենք սպասում ենք ձեզ, ինչ որ ասում եմ կա։ Դինամիչնի չի, հա։ Ասում եմ չկա, ասում չկա։ Չկա։ Ձեր պատասխանը չկա։ Չկա։ Ձեր պատասխանը ոչ։ Ասում չկա։ Կար։ Կար։ Okay. Տենցա, տենցա, նայք հիմա սաղ դետալները հիշել եմ, դավայցի էլ միացրել։ Բայց միացրում։ Ինչի համար է։ Բայց ինչի ագրեսիվ։ Բայց պարտվել ես։ Հա, երրորդ խարճ կա։ Հա, հիմա միանգամից անցնենք։ Երրորդ տեսահոլովակ։ Գնացինք։ Okay, okay. Դուր կա։ Ծաղիկներ կա։ Տերի կարմիր, ինչա։ Դուր կա։ Գրիչ կա ջեբը։ Ռոզվի գալստուկովա, Հովանես Ազոյաննա։ Բանետ, Զանգի կոճակ կա, մի հատ գլազոկա, երկենի վերնա։ Ահա։ Հələ, դավայ, դավայ։ Դավայ։ Ա, շատ ուժեղա։ Ա, բոլոր ձետալները ասացիր, բացի մի ձետալի զորը չես ֆիքսե։ Ա, մենք շատ կեղտոտնենք։ Ասա, հարցը։ Շատ կեղտոտնենք։ Պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Ինչ գույնի գրիչը դրված Կապույտ առաքիչի։ Կրել եմ ես այս աշխարը։ Ա, ինչ գույնի գրիչը դրված առաքիչի գրպանում։ Դուք հիմա դեպքը փոխեք, բայց ինքը տենց գալուբավատի կապույտ էր։ Երեխա, կրել եմ ես այս խաղը։ Գալուբավատի գույն էր։ Ինչ անշանակում գալուբավատի կապույտ։ Գալուբավատի կապույտ։ Ձեր պատասխանը գալուբավատի կապույտ։ Կապույտ գույն է։ Կապույտ գույն։ Եթե դուք երանգ եք ըստեմ ծրե, ես դիմելու եմ բարձրագույն ածաններին եւ հան փագետը։ Ոչ մի պատասխան չես տանա, դե որտեղ դու ես դիմում։ Նուր TV լսում եք ինձ, Նուր TV լսում եք։ Շատ բան է։ Անտո։ Միտինգը։ Դա բիջեթը նորինություն դիմելու եմ ես, բոլորը տասում եմ։ Ինչ կարծում որ միտինգ ես։ Մեջ դեռ պրոստ 2018 թվականին դեռ լավ չեմ գոռացել, ուզում ստեղվել։ Ձեր պատասխանը գալուբավատի կանաչ։ Կապույտ։ Կապույտ, կապույտ, չես կա։ Okay, okay, եկեք դիտենք եւս մեկ անգամ։ Կապույտ։ Ախպեր կապույտ է։ Չես կարա կարևետ։ Ցավոք, ցավոք սրտի, մեկ միավոր վաստակում է Նինա Տիտանյանը։ 2-1, ընդհանուր հաշիվը 2-1։ Շնորհավորում ենք, բայց սա դեռ վերջը չէ, քանի որ կա եւս 2 հարց այս փուլում։ Պատրաստ ես։ Ո՞ր էս բոլիներ ենք, հա։ Պատրաստ ես։ Կներեք։ Նինա Թայթանյան։ Ա, դավայցի։ Պատրաստ ես։ Ահա։ Հետևի երեք լույս։ Սառոճկա, վտակից բայկա։ Մորքուր է անցնում, բլանդինգա։ Միլիոն, միլիոն, միլիոն։ Ա, այս ինչ պոտլի հարթ եք տալու դուք։ Չեմ հասկանում։ Իսկ հիմա հասկանի ծաղիկը։ Չեմ շատ խնդրելու։ Երթվում ասում եմ։ Ասում եմ միլիոն ալիխրոս, ասենք հուշում ի՞նչ տալու։ Չէ, բայց այդ դա հարց չի։ Իսկ ո՞նց եք տալու։ Իսկ ո՞նց եք հարց տալու։ Ուրիշ հարց, ի՞նչ երկեր երկում, չէ։ Օքեյ, պատրաստ ես։ Հարցը ի՞նչ ասում եմ։ Ինչ գույնի հերոսով էր խոսում հերոսը։ Սև։ Դա ձեր վերջնական։ Ես ես խաղը, ես սիստեման, ես միանգամից հասկանեմ, սիստեմային հակառակ եմ ես գնում, ես բռնել եմ այս սիստեմը։ Սև։ Դու աղջիկա հետ չես կարա գնալ։ Ի զարմանաս ինձ, Նինան շատ ուրախալի է նայում մեր վիդեո։ Այո։ Օլովակները, օքեյ, օքեյ, սև, 2-2, հաշիվը 2-2, անցնենք հաջորդ վիդեոյին։ Անցնենք։ 5-7 վիդեոյին։ Ուստի ինչ ես անում։ Եկել եմ մի անգամ էլ տեսնեմ քեզ Տիգրան Փարույան։ Ուղղակի արդեն միլիարդատիրոջ կարգավիճակում։ Արդյոք դու լուրջ մտածում ես, որ ես միլիարդատիր Տիգրան Փարույանն եմ։ Չէ։ Դու խեղճ ծաղկի առաքիչ ես, որը վարձրա Golden Tulip-ի ամենաթանկ համարներից մեկը ու մնում աստեղ։ Ես իմ համորը չի։ Իսկ ո՞ւմն է։ Տիգրան Փարույանինը։ Եվ որտեղ է այդ Տիգրան Փարույանը։ Չասեք, որ կանալով են ցուցադրել ֆիլմը, հա։ Վիդոշին։ Ասա։ Հաղորդավարը շատ վստահ է։ Ոչ։ Որտեվ վստահ եմ, որ չես կարա պատասխանես։ Ասա։ Ասում եմ։ Ասում ես։ Հաց։ Քանի անգամ հնչեց։ Տիգրան Փարոյան անունը։ Ահա ազգանունը։ Ես Տիգրան Փարոյանը չեմ, 1։ Դու ձևես թափում, որ դու Տիգրան Փարոյանն ես, 2։
տնեցիկն են Տիգրան Փարոյի դիրեկտ ենց մոչոս։ Լավ։ Չեմ տենում։ 4։ Չէ, նիրապե։ Արևիկ, դու չես հասկանում, որ ես Տիգրան Փարոյանն եմ 1։ Ուզում ես ասես դու Տիգրան Փարոյանը չես 2։ Տիգրան Փարոյան Միլանտատ 4։ 4։ Վստահ ես։ Ահա որ թթու լիմոնա։ Լիմոն ես ուտում։ Շատ սխալ է։ Լիմոն ես ուտում աղատնա ժամանակ։ Միաց անգղ բան ասեմ։ Միաց անգղ բան ասեմ։ Ինձ որ ապեսին էր դրած, կողքը պուճուր, ինձ թված մանդարին է։ Պասորենք բույներն են չես տարբերում։ Ես քեզ մանդարինը կարող է լինել դեղին գույնի։ Չէ, կներ ես, ով է սեղանի դեկորը, ով է սեղանի վրա դնում ապեսին ու լիմոն, ով է միջը լիմոն ուտում։ Շատ սխալ շոա, չես պատկերացնի, ամեն ինչ անում ենք ես։ Բայց ճնշումի համար չի դրած։ Հա, դիսկոմֆորտի համար, գիտես ինչ։ Ես չեմ մտածել, որ դա լիմոնն է։ Շատ լավ է, պլասմաս չի եղել։ Օքեյ։ Շատ։ Ոայ, շատ թթու է, շարունակենք։ Ձեր պատասխանն է։ 4։ Վստահ ես։ Հաստատ։ Որտեւ դա սխալ է։ Չէ, վստահ ես։ Մի կարաս մի անգամ էլ օրինես։ Դու Յակոբովիչին գիտես։ Էտուն պապնա։ Կրուցիցի բարաբան։ Այդո։ Դու դրա չեմ։ Դու խոճից 10 միլիարդատեր չես։ Ատին խաղացել է։ Բան պոլե չուզես։ Ատին խաղացել է։ Ինքը մի հատ շտուկա ուներ, եթե մարդ ճիշտ պատասխան էր անում։ Ինքը համոզում էր, որ ճիշտ պատասխանը փոխում էր։ Ես ասացի 4, դու ինձ ասացիր համոզված ես, ես ասեցի հա, դու ասեցիր դա սխալ պատասխանը, համոզված ես, դրա համար էլ դու իմ ընտրում ես 5-ը, ես ասում 4, ընտրում 5-ը, 4, 4, վստահ, վստահ, հաստատ, եվ դա ճիշտ պատասխանն է, շնորհավորում եմ, շնորհավորում եմ, լոգիկա, լոգիկա, Հորդի, դու ստեղ ինչ ես անում, ընկել եմ մի անգամ էլ տեսնեմ քեզ Տիգրան Փարոյան, 1, ուղղակի արդեն միլիարդատիրի ոչ կարգավիճակում, Արդյոք դու լուրջ մտածում ես, որ ես միլիարդատեր Տիգրան Փարոյանն եմ։ Չէ։ Դու խեղճ ծաղկի առաքի չես, որը Վարսելակով դու Լիփի ամենաթանկ համաներից մեկը մնում ասեղ։ Ես իմ համորը չի։ Իսկ ո՞նա։ Տիգրան Փարոյանն է։ Մեր որտեղ այդ Տիգրան Փարոյանը։ Գնաց։ Կրել եմ ես աշխարհը։ Ցավոք, ցավոք սրտի, հաղթում է ինձ Նինա Տիտանյանը, առաջին փուլը, ես տարվում եմ 3-2 միավորներով։ Եկեք շնորհավորենք, շնորհավորենք, պապերը, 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 և անցնենք երկրորդ փուլին։ Երկրորդ փուլ։ Հերքիր կամ հաստատիր։ Հյուրին տրվում են հետաքրքիր եւ անհավանական լուրեր, որը կամ ճիշտ է կամ հորինված։ Ճիշտ պատասխանի դեպքում հյուրը ստանում է միավոր, սխալի դեպքում միավորը ստանում է ես էլ եմ հիշում եք այն կրասավչիկը, որ նոր մի քիչ առաջ տեսակ։ Այս սկսում ենք երկրորդ փուլը։ Պատրաստ ես։ Այո։ Հիշում ես հաշիվը 3-2 օգուտ քեզ, բայց սա դեռ վերջ չէ, քանի որ ունենք եւս 2 փուլ ավելյալ։ Եվ 6-2 կլինի օգուտին։ Ինչպես։ 6-2 կլինի օգուտին։ Ոչ։ Ոչ, հուսանք ոչ, քանի որ մենք աշխատել ենք, շատ բարդ հարցեր են գրել։ Նինա ջան, այնպես որ գնացինք։ Առաջին հարցը։ Երեխան, որը գնում է առաջին դասարան, արդեն ճանաչում է 200 տարբեր ընկերությունների լոգոներ։ Ճիշտ է, թե սխալ։ Նայեք, ինչի եմ ասում ճիշտ է, իմ կարծիքով, որովհետև եթե սխալ լներ, այդ հարցը բաբշե չէր լինի։ Դոս ինչ որ մեկը որոշվա մի օր էտի գրի, հետևաբար դա ապացուցված ֆակտ է։ Չէ, հնարավոր է 200, չէ, հնարավոր է։ Նայ, ես ինչ լոգիկա ունեմ։ Դա հետևաբար ինչ որ ապացուցված ֆակտ է, լոգիկա, լոգիկա։ Ոչ, դա ապացուցված, ինձ թվում է ինը մեջ ինչ որ երկար է։ Ինչ հարացած է։ Լոգիստիկա։ Լսի։ Բարգմանես։ Նայ, լոգիկա, ես քեզ մի հատ բան ասեմ, ինքը ուրեմն ապացուցված է։ Դոյս ինչ որ մեկը պրոստը չի զարթնի, ասի sense բան գրեմ, ապացուցել եմ, որ երեխեքը գինեն, որտեղ երեխեքը ինչ են անում։ Խաղալիքներ են խաղում, թաքուն ծնողների հեռախոսներն են վերցնում, այտեղ արդեն քեզ 10 հատ լոգո ընկերության։ Հետո մի 20 հատ այնտեղ չգինեմ, այնտեղ բակում են տենում ընկերներին, ասենք շորա, շալվարա, բլուսկայա, արդեն всё, 200 լոգոն ոնց որ ասպա քցի ջեբը, 200 է չէ, 300, 400 էլ հետը։ Ամեն հերոստացույց միացնում ես, ամեն ալիքը իր առանձնահատուկ լոգոն ունի, մուլտիկները իրանց լոգոները ունեն։ Ասաղ լոգո ունեն, ի՞նչ ես ուզում դու, 200 չէ, 300, ջնջի սխալ հարց ես ինձ տվել։ Նոր TV բողոքելու եմ ես։ 300 հատ է։ Ես այո եմ։ Ըստ պատահության ունին չի հասկան որտեղ է գտնվում։ Այո։
Այո։ Ասես, այո, Նինա Տիտանյան։ Բայց ինչի՞, միգուցե 2-ը 150-ա, օրինակի համար։ Հա, որտե՞ղ 150-ը, թե 200-ը։ Բավական է, ես այո եմ ասում։ Ձեր պատասխանը ճիշտ է։ Այո։ Ձեր պատասխանը ճիշտ է։ Ձեր պատասխանը ճիշտ է, եւ դու վաստակում ես եւս մեկ միավոր։ Չեմ շնորհավորում, որտեւ ինչ ա։ Ես ոչ թե իմ պատասխանը ճիշտ է, ես պրոստ ունեմ լոգիկա։ Լոգիկա դու ունես։ Ահա։ Լոգիստիկա։ Ես ինչ թե դու ես ուխի եմ խմում։ Պատրաստ ես երկրորդ հարցը։ Լեոնարդո դա Վինչին նկարել է Մոնա Լիզայի շուրթերը 20 տարի։ Օքեյ։ Դե քանի որ բանկը Մոնա Լիզան բացիրուն տան շատ։ Եթե հետաքրքրված եմ իսկուստվայով, ոնց են ասում իսկուստվան հայերեն Բագրատ։ Իսկուստվա։ Արտով։ Արտուրո։ Պրոստա Արտուրը։ Հետաքրքրված եմ, եթե տենց ֆակտ լիներ, տենց բան լիներ, ես հաստատ կհիշեի ու կասեի, հա, ճիշտ է ասում։ Ես չեմ հիշում նման բան, ես ունքերի հետ կապված եմ բան հիշում։ Ինչ ես հիշում։ Որ չկան այդ ունքեր ուղակի։ Հետևաբար չկա տենց բան, որ շուրթը 20 տարի անց կան։ Ռուսիա գնացել։ Չէ։ Շուգենինգի, շուգենինգի ագնաց։ Կներեք, աղջիկական թեմաներ ասեմ։ Չէ, տենց ֆակտը սխալա, սխալա։ Սխալա։ Իսկ ես սխալա։ Այո։ Լոգիկան որն է, որ դու որ եթե հեղած լիներ, ես կհիշեմ։ Իսկ ամեն բան հիշում ես։ Չեմ հիշում, բայց այտենց ֆակտը կհիշեի։ Օրինակ, գիտես դու Գիտլերը, որ ինքը նկարել է շատ գեղեցիկ, դա ֆակտ է, հիշում ես։ Դա ես այտենց բան չեմ հիշում։ Էսը ասացի, որ մտածեք խելոք աղջիկով, օ, Գիտլերին գիտի։ Այնց որ հիշում եմ։ Բայց Նինա ջան, շատ հետաքրքիր զրույց ենք ունենում։ Եվ ցավոք սրտի դու ճիշտ ես։ Սխալը, օպիսի բան չկա։ Լոգիկա, ընդհանրենը։ Շնորհակալ եք։ Օկեյ, երրորդ հարցին ենք։ Մի հատ հաշիվը կրկնի 4-2։ Օկեյ, 3-2 օգուտ ինձ։ 5-2-ս է։ Դե հիշի։ 5-2-ս է ցույց է տալի տախտակը։ Օկեյ, ռեժիսորը ինձ դեմ է խաղում։ Ֆուտբոլային։ 5-2-ս, օկեյ։ 5-2-ս, պատրաստ ես, ասում ենք երրորդ հարցին։ Լուսնի վրա կա 3 գոլֆի գնդակ։ Եթե Նիզնայկայի լուսնի մասին է խոսքը, այո, կա։ Աստված քա խորանում պրոստա։ Բայց ասացիք ո՞նց։ Չէ, փոշման եմ սխալ եմ, պրոստա ասա սխալ թե ճիշտ։ Իսի վա, աղջիկները սիրում են խորանալ։ Ասա, ասա։ Եթե Նիզնայ որ լուսնի մասին է խոսքը, Նիզնայկայի։ Լուսինը մի հատ է, եթե մեկ է ճիշտ է։ Նայեք, դուք դեռ պատվող եք, լուսնի վրա 3 հատ գոլֆի գնդակ կա, 3 հատ գոլֆի գնդակ։ Ես չգիտեմ, հարցն է այդպեսի։ Տակ ամերիկացի, չէ, տիպը էդ ինչ մի ոպե։ Նայեք, ասեմ չէ, բայց համոզված եմ, որ հայա լինելու պատասխանը, որովհետև սենց էշ հարցերը միշտ ճիշտ են լինում։ Ավե զնալի, что в Бразилии штате Маритана, когда человек умирает, Члены его семьи дают государству 25000 долларов. Նինա, ճիշտ է պատասխան, թե սխալ։ Ապրես Բագրատ, մի ոպե մի հատ նորից, մի հատ կտաս գրիչը խնդրում եմ, էլի։ Տինիզ Մարիտանա։ Այդ գրի մոտդ ո՞նց ես։ Հա, մի հատ ասա ինչ ա եղել։ Նյումիրայ Մարիտանա։ Ա Բրազիլիա ինչ։ Ժալկա твоих родственников. Մարիտան не летай умирать. Կֆիքսես նոր գնաս։ Նախորոք իմանաս լեռնելոս ընդ թե չէ։ Լավ, համար ռուսերեն չեմ հասկանում։ Դասի մամոր։ Այսինքն Բագրատին հասկանում ես, բայց ռուսերենը չէ իրա։ Չէ։ Ինձ թվում է ճիշտ է։ Ճիշտ է։ Չէ, սխալա։ Սխալա։ Մի ոպե։ Խի պետք է։ Եվ սխալ է։ Չէ, մի ոպե։ Սխալա թե ճիշտ է։ Ճիշտ է։ Սխալա։ Սխալա թե ճիշտ է։ Օքեյ, խի պետք է 3 հատ գոլֆի գնդակ լինի։ Որ լուսնի վրա ուխի։ Նիզնայկայի լուսնի վրա կա 3 հատ գոլֆի գնդակ։ Ինչ ես ասել, ամենը մոր չկա նստած։ Ես տատիկիս հոգու հետ եմ խոսում, ինչ ես ուզում։ Նոր սերունդը։ Պասա կամ ճիշտական սխը։ Վա, 4։ 4։ Քո պատասխանն է 4։ 4 հատ գոլֆի գնդակ 3 հատ չի։ 4-ը այսինքն սխալ է։ Այսինքն Հովանես Ազոյանն է այնտեղի։ Սխալ է։ Սխալ է։ Այո, ճիշտ է դա։ Սպոնես, ճիշտ սխալ է, ճիշտ սխալ է, տենց ես ասում։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Սխալ է, չէ՞։ Ճիշտ է։ Ասում ես սխալ է։ Ասում կա տենց բան։ Կա տենց բան, որ լուսնի վրա կա 3 գոլֆի գնդակ։ Այո։ Ճիշտ է, ճիշտ է։ Ճիշտ է։ Եկեք ծափարենք։ Նինա Տիտանյանը շատ ագրեսիվորեն Հաշվի մեջ գերակը շռում ես։ Ոչ միայն հաշվի մեջ։ Քաշի մեջ։ Քաշի մեջ։ Դրա համար եմ ասում, որ YouTube-ում վատ բառեր գրել, իմանալ, որ ես իմ քաշից չեմ ամաչում։ Շարունակեցինք։
Չէ, թող որ ես արվում YouTube-ը գնալու։ Անկեղծ ասեմ, ես եթերը ուղղակի ջնջվել է, ոչ մի թե չգնալու։ Okay. Լավ, պատրաստ ես։ Անցնենք հաջորդ հարցին։ Անցնենք չորրորդ հարցին։ Պատրաստ ես։ Պատրաստ ես, Նինա Պիտանյան։ Կեղտո ձյունը ավելի արագ է հալվում, քան մաքուրը։ Օ, ի՞նչ խորիմաստ հարցեր եք գրում։ Շատ։ Մենք տանջվել ենք ամբողջ գիշեր։ Ո՞նց եք այս հարցերը վերջը հարագիտարանից այդպես։ Գրաս հիմա գրաս բերի, չեմ հասկանում ինչ ես մտածում։ Նայեք, կեղտոտ, ինչի է ձյունը կեղտոտ։ Եկեք հասկանանք։ Ձյունը ես միշտ տենում եմ կեղտոտ, որտեղ այո ծաղկաձորում, ինչու ծաղկաձորում, որտեղ ծաղկաձորում միշտ խմած մարդիկ շատ են։ Ինչու են շատ, որովհետև ծաղկաձորը ծաղկաձորը ժամանցի վայր է ու ճոպանուղու։ Ես որ հաց, որ ասում եմ, մի քիչ գոնե բացատրի, ինչի՞ չի ասում շատ երկար։ Ճոպանուղու երկու բառով։ Ճոպանուղու մոտ շատ եմ ես տենում խմած մարդիկ։ Որը խիր պտետ ինֆորմացիան ես իմանամ։ Որովհետև ուղիղ համեմատական է կեղտոտ ձյան հետ։ Ես որտեղ եմ շատ ձյուն տենում, տեսնում եմ ծաղկաձորում։ Որտեղ խմած լիքը մարդ կա, կա ծաղկաձորում։ Բավական չէ դինային։ Որովհետև ժամանցի վայրերը շատ են։ Հիմա նայեք, խմած մարդիկ ինչ են անում, այո, այո, եկեք չամաժենք այդ բառից, խմած մարդիկ գնում են զուգարան և կեղտոտում են ձյունը, պահի տակ, հանկարծակի, ոչ հանկարծակի, ձյան վրա ասենք, թե կարող է մեկը գեղեցիկ ձևով գրի սիրուն կեղտոտելով, գրի Արմինե, ես քեզ սիրում եմ, օրինակ։ Սենց ասեմ, դա շատ գեղեցիկ սիրո խոստովանություն է, կարծում եմ։ Այս հելը խոսում է։ Ես սենց ասեմ, Վալենտինի տոնին աշխատող մեթոդը։ Ահան, անցենք պատասխանի։ Հարցը։ Կեղտոտվում է ձյունը ինչից, այո, կեղտոտելուց, հետևաբար։ Չո՞ւ մեկը լսում ես։ Կրել եմ ես հաղորդումը ես, բրատ։ Կրել եմ, նայ։ Ինչ է։ Շուտը հալում, այո, ճիշտ եք ասում, շուտը հալում, որովհետև ռեփ կարդում չեմ հասկանում։ Սենց թենց, սենց թենց։ Ինչքան բան եմ տենում, վա տենքն, բան եմ ուզում, բան եմ, մենակ ինձ ունից մի հանի, այ քուցավը տանեմ, ես դեռ 22 տարեկան եմ, վնաս կար։ Շատ եմ սիրում։ Այս միշոնա ես լիշտ, այս վնաս կարը ես եմ որոշել, որ իրանց զնակը սենց ամ։ Ինձ ինչ է թվում, որ TikTok-ի էֆիր եմ հիմա նայում։ Տոպիմ, տոպիմ, ռիբյատը, տոպիմ։ Ուղղակի հայոյանքն է պակասում։ Արյուց ուղարկեք էլի։ Լավ, ինչ էի ասում։ Այո, հիշում ես հարցեր հնչել։ Այո, հա, հարցեր հնչեք։ Այո, շուտ է, շուտ է։ Պակո պատասխանը 4։ Շուտ է հալում, քանի որ, եթե Լյուբոյ ջան դաշ ջուր կպնի, մենք շուտ է հալում։ Այո, ճիշտ է։ Այո, այո, այո։ Հոգնեցի մի հատ։ Տեխնոդյունը ավելի արագ է հալվում, քան մաքուրը, ըստ ձեզ ճիշտ է։ Այո։ Ճիշտ է։ Ինչ ո՞մա դու հոկեբանական ես, դու հոկեբանորեն էլի հաղթում ես ինձ ուղղակի։ Ես, այո։ Կամ ինձ ո՞մա դու շեղում ես, ուղղակի կարդում ես ճիշտ պատասխանները։ Անկեղծ ես չեմ տեսնում այդքան հեռու։ Ահ։ 5-րդ հարց, ցավոք սրտի, պետք է հնչեցնեմ։ Երևանում գործում է խանութ սրահ, որտեղ վաճառում են մարդու իրական մարմնի մասեր։ Ձերք, ոտք, ականջ։ Այսա սա չի պատասխանի։ Ինչ, պետք է հերքեմ թե հաստատը։ Նոր ես հասկանում լոգիկան ես հաղորդման։ Okay, Երևանում, Երևան քաղաքի մասին է խոսքը։ Չէ, Երևան մարդու։ Վաճառում են տարբեր, նայեք, ընդհանուր առմամբ հնարավոր է ամենտեղ Երևանում տեսնել տես խանութ, ինձ գտնում նորմալ սամաներում է, հա։ Դու ես ո՞նա հետաքրքրում, ինչ ես խորքից սկսում, քեզ ուղղակի հարց են տվել, դու կարաս ուղղակի… Ինձ ասել են, դու բացատրի ինչ ես մտածում։ Չէ, բացատրի ես հետո ճշտում եմ։ Նա Երևան քաղաքում շատ հնարավոր է ամեն ինչ տենել, եթե Երևան քաղաքում դու կարող ես տենած տարբեր բազմատիս, ասենք դու կարաս Ռոնալդոյին տենած իրականում… Ինչի պետք է այդ ինֆորմացիան ես լսեմ, չեմ հասկանում, ես քեզ ուրիշ հարց եմ տվում։ Դու չես ուզում խոսաս իմ հետ։ Չէ։ Դե այդ արդեն ինչ անեմ ես, okay, Երևանում տարբեր մարդու մասեր, նայք, եթե նույն տիպը մարավաճառները չէ, չէ։ Ադե շուտ պատասխանի։ Հարցը տվել մարդը։ Так, չէ, մի րոպե։ Ես չեմ կարա, որ ինձ, ոյ մի բան ասեմ, որ դուք ինձ ճնշում եք, ես ավելի դանդաղ եմ մտածում։ Չէ, всё, չեմ մտածելու։ Դե հասա, օքեյ, սխալա թե չէ։ Հիմա պետք է կատարել լրացուն լինի, ես մեդիտացիան եմ, որ հետ գայ։ Պետք է չխանգարեք Նինային։ Մմ
Okay. Ինչ էի խոսում? Հայց հարցը կգրկնեք, մորան մասնան էլի ջնջվում։ Ինչ ասեմ, որ Նինա Տիտանյանն է այսօրը մեր հաղորդման հյուրը, հաղորդումը կոչվում է դե ասա, այո, և դու գտնվում ես այս գեղեցիկ տաղավարում ու պետք է պատասխանես վերջապես 5-րդ հարցին, որը հնչեցրել եմ արդեն 30 րոպե առաջ։ Կկրկնեմ, բայց հուսով եմ, որ կկրկնեմ ու դու պատասխանը կտաս և կգնանք տներով, օքեյ։ Պատրաստ ես, մենք հստում եմ 5-րդ հարցը, Նինա Տիտանյան։ Բայց մի րոպե, այով թե ոչ պետք է ասեմ, ինչ, դե կրկնի հարցը, նա չէ կրկնի, օքեյ է, նա այդ որ խնդրեմ ջուր կբերեք, օքեյ, շարունակ։ Նինա Տիտանյան, Երևանում գործում է խանութ սրա, որտեղ վաճառում են մարդու իրական մարմնի մասեր, ձերք, ոտք, ականջ, ձերք, ոտ, ականջ, հա, դոց ինչ լոգիկա է ձերք, ոտ, ականջ, ոնց են հասկացել, որ էտ ա պետք, իչ են մի պա որոշտել է, որ ականջ ա պետք, պրոստը, ասա, հա, թե չէ, ես էր ճժման տանք չեմ կարողալուտ, ուղակի ես մակուս խտիրներ ունեմ, եվ որի վրա գորվում եք, ես ես հարապես չեմ կարող անեմ խոսում։ Դեսա կանանց իրավուկների պաշպանին եմ դիմելու։ Ակե, ինչ էին հատ, ինչ էին խաղում, թինաչոք։ Լավ, հա։ Հա։ Վերջապես, վերջապես, պատասխան Նինա Տիտանյանից։ Ոչ, այով ծախում են։ Պատասխաններ, չէ։ Չէ, լավ, հա, օքեյ, հը, հա, ոչ, հա։ Սիրելի հեռուստադիտող, դուք բոլորդ ականատես եք, թե ինչպես մեր շատ սիրելի Նինա Տիտանյանը շատ արագորեն որոշվեց և պատասխանեց հարցին, շատ շնորհակալ ենք Նինա ջան, շատ ռեակցիվ ես, շատ ենք քեզ սիրում, բայց դա սխալ է, սխալ, և ես վաստակում եմ միավոր! Ես քեզ խղճալով դա ասեցի, որ դու մի հատ միավոր ունենաս։ Ես գիտեմ, ինքը ֆիքսել է արդեն, ինքը գիտի, ինքը ուղղակի կարդում է, դուք պրոստը չմենք չենք նկատում, ինքը շեղում է բոլորիս ու կարդում է, հասկանում եք։ Ես չեմ տեսնում, որպեսի կարդա։ Ասենք 3-րդ փուլին, չէ՞ Նինա ջան։ Ասում ենք 3-րդ փուլին։ 3-րդ փուլ։ Երաժշտական դատար։ Հյուրը լսում է երգից հատված, որը ձևափոխված կամ աղաղաղված է և փորձում է կրահել երգի անունը կամ երգչին։ Ճիշտ պատասխանի դեպքում հյուրը ստանում է միավոր, սխալի դեպքում միավորը ստանում եմ ես։ Լավ, կներեք։ Դե ինչ, մոտենում ենք վերջին փուլին, 3-րդ փուլին, բայց մինչև փուլին անցնելը երևի հասկանանք, թե ինչ պատիժա կրելու պարտվողը։ Դեմ չես, բոլորդ նկատեցիք, որ այստեղ մարդ կա նստած, ուղղակի նստած որ չլինի, երևի թող միատ գոնը ֆունկցիա կատարի, արի այսպես անենք, դու կորոշես, թե ինչ պատիժ պետք է կրի պարտվողը, օքեյ, ինչ պատիժ պետք է կրի պարտվողը, ինքն է պարտվողը, ես լիշտով, բայց ես տեմ եմ, որ ինքը չաղ է, ինչ կապ ունի, պատիժ, ինչ պատիժ ենք անում։ Անամնոգը ես։ Ոկի, պատիժ ավ, ինչ պատիժ։ Ստե ինչ որ մեկ ինչ չաղ ասեց։ Եմ խաղում ես։ Չէ, լավ չեմ նեղում, որ ինչ չաղ էլ ասում։ Ինչ պատիժ է կրելու պարտվողը։ Վա, առաղ։ Մտացում է մի խանգարի։ Կտո պրայգրայիտ, տավո բյութ ռիբը։ Լավ, օքեյ, պատրաստ ես, անցնում ենք 3-րդ փուլին։ Մի հատ աբերսին այս կոմպերտի ու դավեր պատրաստ ես։ Ես ամեն ինչ կանեմ Նինա համար, մենակ պրոստը չխոսա, օքեյ, այս աբերսինը խնդրեմ, էլ ինչ անեմ, ասա։ Ճանաչեցի ու շարունակի հաղորդում։ Վերջապես, օքեյ, օքեյ, գնացինք։ Եվ այսպես առաջին երգը։ Ասա Միրան Ծառուկյան փորձի։ Հավատում եմ, սիրուշով։ Հավատում եմ, որ ճիշտ է, և կգա մի օր, և մեր։ Ճիշտ է Նինան, ասեմ, որ պարտվում եմ 8-3 հաշվով։
Ահա։ Բարոյական հաղթանակ։ Օկեյ, հաջորդ հարցին անցնենք, հա։ Ինչ որ կոմենտների կարիք չունենք, Նինա ջան։ Մենք շլլատ ենք, երբ ենք սով ենք, երբ սարավ չենք, ծով ծուր ծմրանը հով ենք, երբ Անջատեք հեսը հասկանալ է, անջատեք հողեք, հողեմ գալ խիտնած բաները երդմա։ Այս երեխեք հայկական է, հայկական ինչ-որ միատ բանջը հողենք, Բանքի ձեներ ես անում։ Մի հատ կարող եմ նորից լսել, թե ոչ։ Չէ, ոչ, չէ, մենք չունենք, չէ դա, մենք չէ, Որ դեից գիտես, որ դուք չունեք, խնդրում եմ միատ միացրեք, թե չէ, ասել եմ ում եմ դիմելու։ Մենք շլլատ ենք Մենք շատ լավն ենք։ Մենք շատ լավ տղա ենք, հատ հետո Հայկո։ Խափում եմ, Նարեկ, մեծ Հայկ Նարեկ։ Ոչ, ոչ, դա այդպես չէ, քանի որ երկը կատարում է Պոնչը և Հովանես Արշակյանը։ Մենք շլատ ենք, երբ հացում ենք, սով ենք, երբ ծառով չենք, մեզ երկը շատ եմ սիրում։ Բայց չի հասկացա, որտեղ է։ Դե, ինչ ինչն ասաց, իմաստը դա է, որ չհասկանաս Բագրատը բանն ասելու։ Ահ, չէ, ուղղակի չի փարում մեջ։ Գիտեք Բագրատով, որ լուրերով միա սենց կինն է պուճուր է, որ սենց խոսում է։ Ինքը դրա համար չի ստենդ ստաց, չէ։ Օքեյ։ Հաջորդ երգը, երրորդ երգը։ Ոյ մոտ ռուբա ապեր աղբոր պես պետք այն դես որոքներ, մեր սեպես սկած վրա ասուխ եմ դում եմ չմեր ժես, ռուբոնոսը դվոնցոս ես Սուսո, Սուսո, վտվը Սուսո, գարիկ մարդրաշը Ինչ ես շոր հեշ բաներ դնում, ես չեմ ասկանում Նախ ասեմ ինչի, ոչ, ես կարող եթե գարիկի ձայնը ֆիքսած չլինեի, որ ինքը մի քիչ այսպես սկսե երգել Ես կարող եմ չիմանալ, բայց ես ֆիքսեցի։ Սուսո ՎՏՖ Սուսո։ Ռուբա ախպեր ախպոր պես պետք այն ձեզ օրոքնես։ Մերսեդեսը 10 վրա։ Օքեյ, դու ճիշտ ես, Գարիկ Մարտիրոսյան, Սուսո ՎՏՖ։ Գիտեմ, որ ես ճիշտ եմ։ Եթե ինքն է Գարիկ Մարտիրոսյանը։ Երկի անունը։ Սուսո ՎՏՖ։ Իսկ ամբողջական։ Ինչ է նշանակում ՎՏՖ, ես չգիտեմ։ Ինչի պետք է ասես պատմել։ What the fruit։ Սպան իր ուտելով էք պրոգտը։ Հյուրերի համար չեք կերով։ Հաջորդ երկը։ Եթե վնաշի եղ է դուս եմ գալի։ Ոնչը տիմոր, շատ ես բադյանցկա անում։ Հաղանդը պայթեց ականջիս, արունա գալի միտ։ Հետ որ ինքը իմանակը նեղանակ եզանից։ Հա, դու ես։ Քո երգն է։ Հա։ Դե ես ի՞նչ մեղքն եմ որ սխալ երգ եք դրել։ Ո՞վ պետք է ինձ նեղանա։ Մի լավը։ Իմ ծառոթի մեջ ո՞վ է երգիչ։ Օքսի Ավդալյան։ Շատ բան չի գիտեմ։ Նա նույնիսկ կդնեք երեխեք այդ դրոպեն չի լսում, ուղղակի ապելսին էի ուտում, չեմ կարա երկու գործ անեմ միասին։ Բայցի։ Հա։ Էս վերջն է դրել, էս ի՞նչ երգ։ Էս վերջն է այս երգը։ Նայեք։ Եթե ընենց երկա եղե, որ չեմ իմացես, սաղի դատի եմ տալու։ Չգիտեմ։ Չգիտես, պարտվում ես, ուտով շորս։ Հա, դրեք էլ հետև։ Տնում ենք։ Իրեն ու գախնիքը, այս տրեշությանը, հմում է թե անիրական է։ Չեզում։ Սենց ասեմ, այս երկը թարս ու ճիշտ նույնն էր իմ համար, թարս ու ճիշտ նույն երկն է, ով է երկում։ Չի ճանագանա երկում տես ձենով ճանագանի ձերը լսել ես ասա դու ինձ սիրել ես չէ՞ դա ես հա բա տես ձեն կարա թե մե հովոնա հովոնա հովո է տղանը Չիրապես։ Չի հասկանում ինչա կատարում։ Երեխեք, մի հատ խնդրեմ սուս։ Միապես սուս։ Ո՞վ է երգում է երգը։ Եթե չէ, եթե դու գնաս։ Ու արդեն պարտվել ես, ո՞ն է իմաստը հիմա քո։ Թե ո՞վ է հովոյա այդ տղանը։ Մեր հովոյի երգը հիշում եք։ Մեր հովոյ երկա։ Մեր հովոնով։ Մեր հովոն։ Երեխեք, ոչ թե մեր տան հովոն, ոչ թե մեր անձնական հովոն, այդպես մարդ կա մեր հովոյի անունը։ Ոնց, ինքը տենց սիվդանի ունի, մեր հովո։ Մեր հովո։ Ովքեր են երկում այդ երկը, կասեք, դու էլ դու հաստատ դու չի գիտես։ Ես գիտեմ ոնց, Սուպեր Սակո, Սարո Թոմասյան։ Լուգախնիկը։ Էստերը էտերը ավա։ Թվում է թե անիրական է։ Ինչ ասում ես թե ես Սուպեր Սակոյին չեմ լսում, որտեվ ռեպի սիրահար չեմ։ Վնաս եմ սիրում։ Ես
Super sakos. Underground rap am stilum, yes. Что это такое? Underground duesp. Lav. Ansak. Te inch, esen depkeritsa. Esen depkeritsa vor yes urakhem vor mer tovartum avartuma. Շատ ուրախ եմ, մերսի Նինա ջան, որ եկար մեզ հյուր, շատ ուրախ ենք, որ հիմա գնալու ես։ Դե ինչ, կարաս գնաս, պետք է սկրեմ պատիժը։ Այո, պետք է սկրես, այո, ձկո, okay. Ձուկը ինչ պետք անեմ։ Ձկով, ձկանով պետք է խփես։ Ձկանով։ Ձկով պետք է խփես։ Ինչին։ Իրան։ Քես։ Այո։ Որտեղ ուզեմ։ Չէ, որտեղ ուզես, չէ։ Դեմքից պետք է հարվածես։ Okay։ Ձկով դեմքի, դե բերեք։ Okay, պատրաստ ես։ Պատրաստ ես։ Բռնենք ձուկին։ Հարվածես գնաս, հա, էլի։ Հա, դե բերեք։ Okay։ Եկեք ծափարենք եւս մեկ անգամ։ Նինան եւ Տիտանյան։ Տամ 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 տամ։ Ինչ ես սպարտվողի կարգավիճակում եմ եւ հիմա պետք է կրեմ պատիժս։ Նին ջան, գաստուր։ Okay. Ինչ ձուկա։ Ինչ ես անհասկանալի արծեր տալի, ուղղակի վերջացրու քո սկսած գործը։ Մոխորոտ։ Ուժեղ խփեցի, բայց դե միսակամ ավելի ուժեղ կխփեմ։ Ես ուղղակի կլռեմ։ Դու մսին ո՞վ է որոշել, որ երկու անգամ պետք է խփեն։ Ես։ Okay, դիստել եմ խփում։ Նայ։ Просто сагай ձուկը ոչինչ։ Չէ, կարա պետք է ցշիդ խփեմ։ Okay. Որ ո՞նց են ասում, եթե քեզ հարվածում են մի թշի։ Քա խոսում, պրոստա արա գործը, էլի։ Ոյ։ Գինյուպե։ Давай։ Բայց չէ, արի ստեղերը։ Ես քոշը պետք է դեմ տաս։ Թարս էր սա, թարս չափալախ էր։ Դե ինչ ավարտվեց հերթական թողարկումը Նուր TV-ի եթերում, կհանդիպենք հաջորդ ուրբաթ ժամը 22:00-ին։ Այդ ուտելու չի։